Այս անձրևոտ գարնանային օրերից հետո Հայրիկս ամեն տարի սնկի է գնում։ Դա նրա ամենասիրելի զբաղմունքներից մեկն է։ Իսկ մենք սիրով պատրաստում ենք, մեծ ախորժակով համտեսում, վստահ լինելով, որ սնկերը թունավոր չեն։ Մեր տարածաշրջանում երևի բոլորի ամենասիրելի սունկն է։ Իսկ ձեզ այն ծանոթ է։ Մենք կապույտ երակ ենք անվանում, քանի որ կապտամանուշակագույն երակներ ունի։ Ամենից շատ սիրում ենք այն ձվով տապակել, բայց երբեմն նաև խորովում ենք։ Մեկնաբանություններում կուզենամ տեսնել, թե դուք որ տարածաշրջանից եք, ինչ սունկ եք սիրում և ինչպես եք այն պատրաստում։ Եվ եթե կապույտ երակ դուք էլ եք հավաքում, ապա արդյոք դուք էլ եք նույն կերպ անվանում այս սունկը։ Անգամ համացանցում հստակ տեղեկություններ չեմ գտնում այս սնկի մասին։ Մի խոսքով, այն կտրատելուց հետո դնում ենք գազօջախին առանց հավելյալ քանի որ իրենից այնքան ջուր է դուրս գալիս, որ կարիք է լինում նույնիսկ կրճատելու։ Եվ այնքան համեղ է, որ կարելի է խմել։ Վստահ եմ, շատ օգտակար կլինի։ Եվ այսպես առատ կարագով կամ յուղով այն տապակում ենք ու վայելում։ Բարի ախորժակ։ Շնորհակալ եմ մինչև վերջ դիտելու համար։ Առաջարկում եմ բաժանորդագրվել իմ էջին։